Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Արցախի նախագահի խնդրանքով Հայաստանի վարչապետը հուլիսի 5-ին հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահի հետ։ Ինչպես հայտնի է, դրանից առաջ տարածվել է տեղեկություն, որ Արցախի նախագահ Հարությունյանը Նիկոլ Փաշինյանի միջոցով նամակ էր փոխանցել Պուտինին, դրանում խնդրելով իրազեկել արցախցիներին Արցախում Ռուսաստանի պլանների մասին։ Արցախի արտգործնախարարը հուլիսի 6-ին հայտարարել է, որ Ստեփանակերտն ակնկալիք ունի Պուտինից։ Իհարկե պարզ է, թե որն է ակնկալիքը։ Ձեռնարկել գործուն քայլեր, որպեսզի Ադրբեջանը դադարեցնի Արցախի պաշարումը, մարդասիրական տերորի քաղաքականությունը, միաժամանակ զերծ մնալով նաև ռազմական սադրանքներից։ Ի վիճակի է արդյոք Ռուսաստանը բավարարել այդ ակնկալիքները։ Հարցի պատասխանը կստանամ քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուքյասյանից, ում սիրով ողջունում եմ, պարոն Սուքյասյան, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք։ Եվ հասկանանք, եթե Ռուսաստանը ի վիճակի է ապահովել Արցախի անվտանգությունը այս 3 տարիների ընթացքում, ինչ էր անում եւ հետո նրան պետք էր, որպեսզի Արցախի նախագահի նամակը կամ Հայաստանի վարչապետի հեռախոսազանգը լիներ, համեցեք։ Ենթադրում ի վիճակի եմ, եթե հաշվառենք նոյեմբերի 2020 թվականին, այն ժամանակ ավելի շատ ի վիճակի էր։ Հիմա իհարկե դրությունը մի քիչ այն չի Ռուսաստանի, որտեղ նա Ուկրաինայում խնդիրներ ունի, բայց միևնույն է, Ռուսաստանի պոտենցիալը, ենթադրում եմ, բավարար է, ոչ թե ռազմական իմաստով, այլ Ադրբեջանին հոխորտալու թեկուզ իմաստով, որտեղ Ադրբեջանը այն պետությունը չի, որը ունենա այնքան ոգի եւ այնքան հանդգնություն, որ չկատարի նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Դրանով այդ իմաստով կարծում եմ, այո, կարող է բավարարել, բայց բավարարելու է, թե ոչ, իհարկե չի բավարարելու։ Որտեղ դրա համար մի քանի բաներ կան։ Նախ 3 կարծես թե Զախարովան հայտարարություն է տարածել, որ ինքը Արցախի նախ Արայք Հարությունյանն անունով մարդ չի ճանաչում։ Սա պետության տեսակետն է, դի նկատի ունենք, դա նշանակում է, ինքը Արցախը չեն ճանաչում։ Չեն ճանաչում որպես գործոն, եւ դա հերթական անգամ ապացույցն այն բանի, որ մենք 40 անգամ ասել ենք, որ Արցախը Ռուսաստանին պետք է որպես մանրադրամ տարածաշրջանում եւ ռազմաքաղաքական պլանները իրականացնելու համար։ Իհարկե պարզ է, որ ճանաչում են, լավ էլ գիտեն իրենց, Արայք Հարությունյանը շատ լավ իրենց ճանաչում, իրենք էլ Արայք Հարությունյանին են շատ լավ ճանաչում, բայց սա հայտ է, որ այդ հարցով մեզի ձյան տվեք, մենք Արցախի հարցում արել ենք այն, ինչ որ արել ենք, Ռուսաստանի նպատակը չի եղել եւ չի եւ չի լինելու Արցախի անվտանգությունը։ Ռուսաստանի նպատակը նոյեմբերի 9-ի փաստաթղթով, որը ռազմաքաղաքական իրողությունների ձևակերպումն է փաստաթղթի վրա, այստեղ հաստատվելն է եւ անել հազար ու մի այլանդակություններ, ինչ որ իրենք անում են։ Միապես ես Արայք Հարությունյանը, երբ որ նամակով խնդրել է դիմել Պուտինին, ես ինքն առաջարկում եմ մի անգամ խնդրել վարչապետին, որսի նարչապետը Արայք Հարությունյանի նամակը փոխանցի Միշելին, որը հիշում եք, որ Ադրբեջանի նախագահի եւ այս նաբեսյան վարչապետի հետ բանակցությունի ժամանակ հայտարարեց, որ Ադրբեջանը պետք է նստի Արցախի հետ բանակցությունների։ Ես ինքն առաջարկում այս նամակը, այսպիսի նամակով, խնդրանքով դիմել վարչապետին, որ վարչապետը նամակը փոխանցի Միշելին։ Այսա կլինի քայլ։ Իսկ սա իհարկե, ինչ ասեմ, էլի նորմալ է, թողանեն, թող հերթական անգամ ստանան անհաղորդ վերաբերմունք Ռուսաստանի կողմից, բայց միգուցե նաև կարող է հաստատում լինի այն բանի, որ էլի տափակ ձևակերպումներով նոյեմբերի 9-ի հայտարարությունները պետք է ի կատարածեն Ռուսաստանի արձագանքը, եթե լինի, լինելու է դա։ Մնաց հերթական անգամ Արցախ իշխանությունը պետք է հասկանա, որ ռուսական ներկայությամբ այնտեղ կյանք եւ ապագա չկա։ Հայաստանը ինչ որ իմաստով ուղիներ է որոնել, եւ այդ ուղիներից մեկը Միշելի հայտարարությունը։ Ես պահանջում եմ հիմա Արցախի նախագահից այդպիսի մի նամակով դիմի Միշելին։ Դա կլինի, ինչ ասեմ, Արցախի համար որոշակի հնարավորություն։ Տեսեք, Արցախի իշխանությունը կարծես կոնկրետ հստակ ժամանակահատվածում է ուզում ստանալ այդ պատասխանը։ Ռուսաստանի կողմից դուք էլ նշեցիք այս ընթացքում այս պետության վարած քաղաքականությունը Արցախի նկատմամբ։ Նույն Զախարովան բազմիցս նաև 3 կրկին հայտարարեց Լաչինի միջանցքը ապաշրջափակելու մասին, բայց եթե ինչ-որ
ողջամիտ ժամկետում պատասխան չի լինում Արցախի նախագահին կամ իշխանությանը։ Այդ դեպքում ինչ է լինում։ Չի լինելու։ Ենթադրում եմ, Արցախի իշխանությունները կշարունակեն նույն քաղաքականությունը, ելի անսալ ռուսական ներկայությանը եւ ռուսական օգնությանը։ Նաեւ եթե մենք պարզ է, որ իրավիճակը բարդ է Արցախի համար, որտեղ ֆիզիկական վտանգի ծանրությունը իրենք են առաջին հերթին զգում, բաներ կա, որ մենք պետք է նկատի ունենանք օբյեկտիվ են։ Բայց եթե մենք շարունակելու ենք այսպես գետնատարած վիճակում, եթե Արցախի ազգային ժողովը անելու է տափակ հայտարարություն Հայաստանի սպանջուսի, Հայաստանի դատարանի բանակցությունները, եթե հնչելու են միայն այսպիսի բաներ, որտեվ մի բան պետք է նկատի ունենանք ռուսական ձևաչափերով Հայաստանի եւ Արցախի համար, բացի սպանդից ուրիշ ոչ չի լինելու, չի եղել եւ չի լինելու։ Դե համար իհարկե պարզ է, ծանր է, բայց մենք պետք է բաներ կա, որ նկատի ունենանք, որտեղ է հնարավոր եղել, օրինակ Լաչինի միջանցքի բացման պահանջ, դա եւ նաեւ եղել է միջազգային դատարանում, որտեղ է եղել հնարավորություն, որ Արցախը ճանաչվել է որպես գործոն եւ Ադրբեջանին առաջարկվել է, հետո էլ պարտադրվի, որ Ստեփանակերտը պետք է նսես բանակցությունների, դա եղել է արմենցեն ձևաչափերով բանակցություններում, հետապես Արցախը այնտեղ հայտի ներկայացնի, որտեղ այն պետությունները քեզ մոդելավորում են, եթե դու շարունակում ես կախված մնալ ռուսական սալից, որը քեզ անդդ ճզմում է, այնուհետև բևեռից օգնություն չի ունենալու։ Դա ինչ ասեմ, սա գործ է, ունենք պիտի անենք, բայց նաև Արցախն էլ ներսից պիտի կարգի գա, պարզվում է, չոր մի 2000 քառակուսի կիլոմետր է մնացել ցավալի օրեն, որի վրա կա նախագահ, կա նախարարներ, կա ազգային ժողով, պատգամավորներ, հաստատ շոֆերներ կունենան, չգիտեմ ինչ որ բաներ էլի, եւ սրան ներսում շարունակում է ներքին քաղաքական գզվորտոցը։ Եթե սա շարունակվի, Արցախում ոչ փրկություն չի լինելու, ոչ մի փրկություն, եւ Արցախը Հայաստանի սինխրոն պետք է աշխատի, իսկ Հայաստանը ինչ է անում, Հայաստանը ձեռբերումներ ունի արևմտյան ձևաչափերով, հետեւապես Հայաստանը Արցախի հետ սինխրոն Հայաստանի հետևից պետք է վազի, իսկ այդ վազելու ընթացքում կրկնում եմ, միակ այս պահին հնարավորությունը, որտեղ Արցախի համար կա դերական ելք, որտեղ Արցախը ընդունվել է որպես գործոն, չէ, ճանաչել են Արցախը ոչ թե որպես անկախ պետություն, այլ Արցախը որպես ինքնին գործոն ճանաչվել է միշել երբ բանակցություններում, հետևապես իրենից պետք է գիշերցերեք պահանջներ պետք է ինչի Արցախի ազգային ժողովը միշելին պետք է նամակ ուղարկի, նախ շնորհակալական նամակ պետք է ուղարկի, այդ մեկ, երկրորդը դրանից հետո պետք է խնդրեն, պահանջեն, որ մենք պատրաստ ենք բանակցություններով, այսա մենք պետք է անենք, եթե մենք սա կանենք, ռուսաստանը կչափավորվի, բայց քանի որ մենք սա չենք անում, Արցախը սա չի անում, անընդհատ ռուսականություն է կանչում, ու նրանք էլ Արմենիան հալանդակությունը ինչ որ անում են, ինչու Արցախի իշխանությունը դա չի հասկանում, գիտակցում, այլ ինչ անի Ռուսաստանի Դաշնությունը, որ Արցախի իշխանությունները դա հասկանան, եւ արդյոք ունեն ծրագիր ռուսական իշխանության կողմից հերթական մերժման դեպքում, որովհետև ինչպես դուք եք նշում, Ռուսաստանի իշխանությունը որևէ պատասխան այդ նամակին չի տալու։ Կարծում եմ չունի, եւ դա վատ է, որտեղ երկու տարի է մենք տեսնում ենք, որ չունի, հիմա օրինակ չգիտեմ քանի անգամ մերժում ստանալ, հիմա կարևոր չի պաշտոնապես մերժում ստանալ, մերժումը եղել է, նոյեմբերի 9-ի հայտարարությունը չեն կատարվում, եւ դա արդեն մերժում, նոյեմբերի 9-ի հայտարարության հովանավորը Ռուսաստանն է, Ռուսաստանը նոյեմբերի 9-ի ռազմաքաղաքական իրողություններ սարքել է, Արցախին վերցել մցել Ադրբեջանի կազմում, Արցախին Ադրբեջանի կազմում մցրել է Ռուսաստանը, այդ հաստատ է, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ձևակերպել է, որ մեր պարանոցին, եւ այդպես շարունակում է, եւ հովանավորն ինքն է գրել է, տվել է մեր ձեռքը, եւ ինքը չի կատարում, այդ նոյեմբերի 9-ի հիշում եք, Պուտինն ինքն էր չհայտարարում, ես եմ գրել այս փաստաթուղթը, տենց էլի, այդ սովը եվրասիական, այս խիստ ասիական ավանդույթներով, նաև հավանաբար փողոցային բարքերի դա մշակույթ է, դա փողոցային բարքերի մշակույթ է, ասենք կարող են թույլ չտալ չէ նման բան ասել, ասի երեք պետություններով ենք պայմանավորվել, բայց ուզում են իր գերակայությունը հասել, ես եմ գրել, հիմա գրելը չի կատարում, երկու տարի չի կատարում, կարող ենք մենք 40 տարի սպասել, ինքը էլի չի կատարելու, դա ինչ ասա, բայց ուրիշ բան էլ կա, ենթադրում եմ, որ Արցախում ռուս խաղապահները, այդ կոմենդատորան կառավարում է Արցախի իշխանություններին, ենթադրում իրենք այդտեղ ազդեցություն ունեն, որովհետև ամեն անգամ տարբեր ինչ-որ գաճաճամիտ արտահայտություններ են հնչում Արցախից,
ինչ-որ մարդիկ կան, այն Դավիթ Բաբայան կա, 40 անգամ ասել եմ, հիմա էլ եմ ասում, դա բացարձակ հակապետական մարդ է, և Արցախի դեմ գործ է անում, 100%-ով Արցախի դեմ գործ է անում այդ մարդը, այսինքն ինչ-որ ասում է, հակա արցախյան է և հակապետական է։ Հիմա այստեղից Արցախից հնչում են ամեն անգամ այս ախմախամտությունները, դա համար արտաքին աշխարհից արձագանք այնքան է, ինչքան որ կա։ Մենք եւ Արցախը նաեւ այլ բևեռներից օգնություն ստանալու հնարավորություն կունեն մի դեպքում, եթե այն արժանապատիվ պահի։ Մեզ չի պահում արժանապատիվ։ Ենթադրում եմ ամեն դեպքում ռուսական կոմենդատուրան կառավարում է իրենց։ Լսեք, ասում են պետք է Ստեփանակերտն ու Բաքուն նստեն երկխոսության։ Այդ երկխոսության մասին Արցախից մի անգամ ասում էին, որ համաձայն էին, հետո համաձայն չէին, հիմա կրկին կարծես համաձայնության մասին են խոսում, բայց ադրբեջանական կողմի նպատակը մեկն է, ինտեգրացիա, իսկ արցախյան կողմը դա մերժում է։ Հիմա արդյոք արժե նստել բանակցությունների սեղանի շուրջ, շատ վերլուծաբաններ, քաղաքագետներ ասում են, ամեն դեպքում թող նստեն, միգուցե այդտեղից կարևոր ինչ-որ լուծում կարողանան գտնել։ Ճիշտ են այդ վերլուծաբանները, որոնք գտնում են, որ պետք է նստեն բանակցությունների։ Ես պաշտպանում եմ այդ տեսակետը և նաև պահանջում եմ Արցախի իշխանություններից, որ գնան Ադրբեջանի հետ բանակցությունների, այլ տարբերակ չկա։ Այլ տարբերակը նաև որն է, անսալ Հայաստանից օժանդակություն ռազմական, Հայաստանը այս պահին դա անել չի կարող։ Արցախը ինքնուրույն ռազմական իմաստով իրեն պաշտպանել չի կարող։ Արցախը Արցախի անվտանգության երաշխավոր է Ռուսաստանը, որը Արցախը հանել է աճուրդի։ Հիմա եթե այս ամեն ինչը կա, ինչ ենք մենք անում։ Մնում են մեր բանակցությունները։ Դորում այստեղ թողնենք արդյունքը ինչ կլինի։ Եթե բանակցությունները լինում են, դա հաստատ ինչ-որ ձևաչափով է լինելու, չէ՞։ Միգուցե ինչ-որ միջազգային դերակատարներ, Միսկի խմբի նման մի բան, կամ Միսկի խմբի նման չի, այս Միշելի հովանավորության բանակցություններ լինում։ Արցախի նախագահը ավտոմատ կերպով դառնում է միջազգային հարաբերությունների սուբյեկտ։ Այսինքն վերջը Արցախի նախագահին ճանաչում են։ Կգնա մի հատ Միշելի հետ կհանդիպի, վաղը այսօր Մակրոնը կարող է հրավիրել իրենց մի բանակցություն։ Այսինքն Արցախը ավտոմատ դառնում է միջազգային հարաբերություն գործ, սա ամենակարևոր բանն է։ Եվ հետևապես Ադրբեջան ուզած-չուզած չափավորվելու է։ Մնացածը, հա, ճիշտ է, իրենք չեն ուզում դա, մի հատ կարելի ուրիշ հարցի մասին խոսել, կարելի մի հատ փոխվստահության մասին խոսել, եկեք մի հատ հենց փոխվստահության մտնելու ստեղծենք, մի հատ հենց դա կստեղծենք, ասենք ուրիշ բանի։ Ուրիշ բան էլ կա, եթե Ադրբեջան Արցախը կհամաձայնի բանակցությունների և ինչ-որ ձևաչափով բանակցություններ կլինեն, այդ ձևաչափերի դերակատար պետությունները Ադրբեջանի չափավորելու են, նա այդ այլանդակությունը չի անի։ Հետևապես ճիշտ է, Ադրբեջանը ինչ ուզում է պահանջի, դուք ունեք ձեր պահանջը, Ադրբեջան ունի իր պահանջը, հետո կա հակասություն, կա հակադրություն, պետք է նստել խոսել, այլ տարբերակ չկա, այլ տարբերակը հետևյալն է, ռազմական ինտերվենցիան է, կամ իրենք են անում, կամ մենք ենք անում, իրենք եթե անում են, իրենք այստեղ հովանավոր ունեն, Ռուսաստան ունեն, Թուրքիա ունեն, իրենց ազդեցությունը կամ ռազմական էքսպանսիա անելու հնարավորության դեպքում առավելությունները ավելի մեծ է, քան մերը, դա ամենից չի մնում, մեզ մնում է բանակցել և դա վատ չի։ Հետևապես ինչ են ուզում, երբ որ Արցախը ասում են մեզ պիտի ճանաչեք, ախր դա ճանաչում է, չէ, ճանաչման ձև է դա, դուք մտնում եք աշխարհի լիդերների հետ հարաբերությունների մեջ, չէ, բայց մենք ինչ ես դա ասում, ես ինչ եմ ասում, կառավարում են հաստատելի այնտեղից կոմենդատուրան, ասել են գործ չունեք, մի բանակցեք, գործոն, որսի գործոն չդառնանք, մենք ձեր փոխարեն ինչ կուզենք կանենք էլի, դա համար, այո, ես պնդում եմ, եւ շատ ճիշտ տեսակետ է, որ Արցախի իշխանությունները պետք է բանակցային գործընթացը, կարևոր չի արդյունքը ինչ կլինի, գլխավորը պրոցեսը մտենք, հետո կտեսնենք։ Տեսեք, բանակցելը ամեն դեպքում ճիշտ է եւ արդյունավետ, բայց այս դեպքում Հայաստանի իշխանությունները բանակցություններ են վարում, Վաշինգտոն, Քիշնև, Մոսկվա եւ այլն, բանակցություններից հետո հայկական կողմը կարծես իր ստանձնած պարտավորությունները կամ խոստումը սկսում է իրագործել, կատարել, ադրբեջանական կողմը այլ բան է անում, Ալիևը վերադառնում է կամ նրանց արտգործնախարարը եւ սկսում են այլ հայտարարություններ անել, վերջին վառ օրինակը Ալիևի հայտարարությունը, պաշտպանության բանակում կան մնացորդներ Արցախում, դրանք պետք է զինաթափվեն, պետք է լուծարել, խոսում է Զանգեզուրի միջանցքի մասին, այսինքն բանակցությունների սեղանի շուրջ այլ բան է ասում, հետո ովանդակություն է փոխվում, ադրբեջանական լրատվամիջոցները վրեժ 3
նախաձեռնության մասին են խոսում եւ արդյոք այս փուլում ադրբեջանական կողմը կբավարարվի միայն նման հայտարարություններով, թե ամեն դեպքում կգնա կոշտ միջոցների նոր էսկալացիայի։ Իրենք հարցում էին նաև իրականացրել, եւ այդ վրեժ 3-ին հարցվածների 80%-ից ավելին կարծես այո էր ասել։ Եթե սա վերցնենք որպես մեկնակետ, բանակցությունը շարունակելու թե չէ, հիմա բանակցությունը դադարեցնում ենք, հարցը վերջանում է։ Բայց թողնենք սա միկում։ Իհարկե, իրենք թուրքական ավանդույթով հազար ու մի բան կարող են անել, իրենք բանակցությունը չեն ուզում։ Մենք սա նկատի ունենանք, իրենք ուզում են միայն ռազմական էքսպանսիա, հարցը փակեն, պրսնեն։ Բայց դրա համար իրենք ամեն կերպ բանակցությունները սաբոտաժ անելու գործընթաց են սկսել եւ կօգտվեն տարբեր իրականություններից։ Բայց Հայաստանը ինչ է արել։ Հայաստանը գոնե կարողացել է սրան տանել այլ բևեռներում բանակցությունները եւ այստեղ Ադրբեջանի չափավորել են։ Հիմա այս գազանը չի ուզում դա։ Անընդհատ շարժումներ է անում, անընդհատ սաբոտաժ է անում։ Ենթադրում եմ չէ, պնդում եմ, որ նա ունի Ռուսաստանից հրաման։ Այդ պետությունը մենք իրեն շատ այնպես իհարկե բաներ կա մեր մտածողության մեջ, Ադրբեջանի Բիսմարկի, նախագահային Բիսմարկի տեղը դնել եւ Ադրբեջանի շատ ինքնուրույնություն հաղորդել։ Ես կարծեմ պետությունը այդքան էլ ինքնուրույն չի։ Դա Ռուսաստանի կողմից լավ էլ կառավարող պետություն է, իհարկե Ռուսաստանը թույլատրած է, բայց ամեն դեպքում Ադրբեջանը Ռուսաստանի նկատմամբ պարտավորություններ ունի եւ այդ պարտավորությունը նոյեմբերի 9-ի ռազմական իրողության ֆիքսումն է։ Ինքը առանց Ռուսաստանի Արցախը վերցնել չէր կարող։ Ինքը դա վերցրել է Ռուսաստանի հովանավորությամբ եւ ինքը Ռուսաստանի հետ գործարքի է գնացել, բայց այդ գործարքի մեջ ինքը գին ունի եւ պարտավորություն ունի։ Եվ այդ գինը ո՞րն է՝ սաբոտաժանել անընդհատ բոլոր տեսակի բանակցությունները, մինչեւ Ռուսաստանը տեսնի ինչ է լինելու։ Դրա համար իրենք սա կանեն։ Կանեն։ Մեր խնդիրը ո՞րն է։ Սրան չափավորել, որտեղ մենք տեսենք ամեն դեպքում ինչ որ իմաստով չափավորում են։ Եվ այս ընթացքում Հայաստանը մի քիչ շատ չէ, բայց մի քիչ պոտենցիալ է հավաքել։ Եվ Ադրբեջանի արգումենտները հիմա բանակցային գործընթացի մեջ լեգիտիմություն չունեն։ Հայաստանի հարաբերությունը ինչ է անում։ Բանակցային տեխնիկայի իմաստով վատ չի աշխատում։ Հայաստանը անում է պրևենտիվ կանխարգելիչ քայլեր։ Ադրբեջանը ինչ ասում է, Հայաստանը ասում է համաձայնում։ Ինչ ասում է, Հայաստանը ասում է համաձայն, ասում է քարտեզով, Հայաստանը ասում է համաձայն։ Կա իրականում համաձայն չի, հարցը չի, բայց Հայաստանը Ադրբեջանին զրկում է կոնտրարգումենտներից։ Ադրբեջանը Հայաստանին դեմ տալու էլ բան շատ չունի։ Դա այս դեպքում արդեն միջազգային ճնշումը կաշխատի։ Հիմա շատ չեն ճնշելու իրեն, որովհետև եթե շատ ճնշեցի, սանետվելու է Թուրքիայի կամ Ռուսաստանի գիրկը, առաջին հերթին Ռուսաստանի գիրկը։ Դա համար չափավոր են ճնշում, որպեսզի մնա բանակցային գործընթացի մեջ, այստեղ իրեն չափավորեն եւ բանակցություն գնա։ Կարևոր չի։ Ամենտեղ բանակցությունների սաբոտաժի գործընթաց է։ Բանակցությունների սաբոտաժի գործընթաց կա նաև Արցախից։ Բանակցությունների սաբոտաժի գործընթաց կա նաև Հայաստանի Հանրապետությունից։ Անընդհատ մարդիկ իշխոր բաներ են բստրել, իշխոր քվեներ են անում, իշխոր ախմախություններ են անում, եւ այս ամենը բանակցային հայաքվե նախաձեռնության մասին նաև դուք ինձ հուշեցիք։ Այս նախաձեռնությունը 50,000 ստորագրություն պիտի հավաքի։ Նախ թաքնված խութերն եմ ուզում հասկանանք, ներքին, նաև արտաքին միջամտություն կա թե չէ, այդ 50,000 ստորագրությունը նրանց կհաջողվի հավաքել, եւ ինչու հիմա, ինչու Հայաստանում ներքաղաքական իրավիճակը ապակայունացնել, եւ ի վերջո սա նոր պատերազմի չի տանում երկիրը։ Նախ ինչու է նման բաներ արվում։ Սա պիտի նկատի ունենանք, որ սա հայկական բնավորություն է։ Մի կողմ թողնենք հələ, որ ուրիշ բաներ էլ կան, դրա մասին կխոսենք։ Բայց սա հայկական բնավորություն է։ Հայնասիրությունը խառնել ախմախամտության հետ եւ այլն։ Մեր պատմության մեջ այսպիսի բաներ շատ են եղել։ Հələ մի հատ նայենք, օրինակ, ժանակին ոնց է թուրքերը մորթում էին։ Հայությունը 4 օր հետո կանգնում էր, ասում էր հայերենից հետ տվեք։ Հետո նորից մորթում էին, 4 օր հետո հայցուն ասում է թուրքը պետություն չի դառնա, հայերենից հետ տվեք, նորից մորթում են, այսինքն մեզ մոտ ընդհանրապես ցանկացած բան ինչ որ անում է, դա իմաստ կունենա, եթե դա բանականության մեջ է, բայց սա բանականությունից դուրս բան է, սա քաղաքականության հետ կապ չունի։ Մեր պատմության մեջ դրվագներ եղել են, օրինակ մեր լավագույն կաթողիկոսներից Մաղաքյա Օրմանյանը, ուզում ասել, որ Մաղաքյա Օրմանյանի կաթողիկոս լինելու ժամանակ Օսմանյան կայսրությունում հայկական մեծ ջարդեր չեն եղել։ Մաներ այլանդակություններ թուրքեր արել են, բայց մեծ ջարդեր չեն եղել, որտեղ նա սուլթանի հետ լեզու էր գտել եւ հայոցան ինչ էր ասում, ասում մի քիչ կարքին պայեք ձեզ, լեզու գտնեմ հետ։ Եկ ինչ են արել։ Ձեր են արել, նստացել են կաթողիկոսին Էշի վրա, քաղաքով քաշ են դվել։
Da, haiuțunul, vor turcele, tinci gorțunul. Se va arțun cum e avani și ori era, se va spansun. Sa avanda can, hai ca can, bana voruțun. Iar că e zenta duem, dersis nation chunk ca, dersis nation chunk ca, bats es nation chunk ca, tal ne intascum, verați fel, hai ca can bana voruțun, e sa mer hasiatne. Banel ca, meng pe zis pe tici ksenken, cum haiuțun e pisine, meng ca ca can sunt chunk ca scanum, e gavara matuțun, ahmaha matuțun, gera ca e mai mer. Uși banel ca, inșenii de încanum, es. Haiac veiov cam ce gîtem. Ca va o misiune măcine urarta cavedeni. Tânzeli tapa cabanul samp. Pe tuciune măc testume încurs xarnac jaman acnerum. Bana hnala voluciune vornel bana celu iev nevaza guin avatan gusun apa ovelu tarat asher janum. Din necatune nac vor pate razmiset o aiesta nivel care veranen. Paranut artsahi vazin. Կպցրել են եւ ձգում են անընդհատ եւ Հայաստանը այս խառնակ ժամանակներում ելք է որոնում եւ կարողացել է գոնե այս գազալին Ադրբեջանի քաշել բանակցությունների մեջ։ Դեմ Հայաստանի արտաքին քաղաքականության դեմ սաբոտաժ է, նենգադուլ է, իրենց արած Հայաստանի արտաքին քաղաքականության դեմ է սա, ոչ թե որ հատուկ հայրենասիրության կամ եւ այլն, օրենքով չի, օրենք կարող է օրենք գրել, օրենքի տակը լինի հազար ու մի այլանդակություն։ Ուրիշ բան էլ կա, եթե սա էլ չհաջողեցին, ենթադրենք ազգային ժողովը պարզը որ չի ընդունելու։ Սրանք հնարավորություն կունենան դիմել այդ 50,000-ին, նորից պետության կյանքը ցնցելու։ Այսինքն իրենք չեն գնա երկրորդ փուլ, այդ 50,000-ով պետության կյանքը կցնցեն։ Այսինքն իրենց արածը նախ ծրկում ավանդական հայկական բնավորությունը, լինել հուզական, տափակ եւ քաղաքականություն չհասկանալ, բայց նաեւ ենթադրում կա ռուսական դրսից ներշնչանք կառավարման այդ process-ները։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում է քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Հայկ Սուքյասյանի հետ։ Հետևեք մեր աշխատանքին առայժմ։